Koronavirüsü tanıtman kanxumից մինչև հրդեհների դեմ պայքար արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Թոլակյանն այսօր խորհրդակցություն անցկացրեց Փրկարարական ծառայության ղեկավար կազմի կառուցվածքային եւ տարածքային ստորաբաժանումների հետ։ Փրկարարական վարչությունների ղեկավարները տեսակապով զեկուցեցին մարզերում տիրող իրավիճակի մասին, ներկայացրեցին իրենց կողմից կատարվող գործողությունները։ Հանրային վայրերում եւ առևտրային կազմակերպություններում իրականացվում են ախտահանման աշխատանքներ, ամենօրյա վարակազերծման են ենթարկվում այն բոլոր կառուցվածքային եւ տարածքային ստորաբաժանումների շենքերն ու շինությունները, բակերն ու բոլոր տեսակի տրանսպորտային միջոցները, գույքը, տեխնիկան եւ փրկարար ծառայողների համազգեսները։ Յուրաքանչյուր օր կատարվում է անձնակազմի ջերմաչափում։ Արտակարգ իրավիճակների նախարար Ֆելիքս Ցոլակյանը խորհրդակցության ժամանակ հանձնարարեց առավելագույն զգոնություն ցուցաբերել կանխարգելիչ միջոցառումների իրականացման հարցում։ Ուշադիր եղեք, ձեր մոտ առաջինը անձնակազմի հետ կապված խնդիր չունենաք, երկրորդը որ կարողanak նաև օգնել ընդհանրապես մեր ժողովրդին։ Մեր դեր այստեղ պետք է մենք գնադենք, ոչ թե կողքից գնադեն, այլ մենք պետք է գնադենք եւ մեր գործը պետք է անենք 100 պատշաճ։ Օթի ջերմաստիճանի բարձրացմանը զուգահեռ հրդեհների թիվն է ավելանում։ Հրշեջ փրկարարական ջոկատները պետք է պատրաստ լինեն։ Նախարար Ֆելիքս Ցոլակյանն այս հարցի վերաբերյալ մի շարք հանձնարարականներ տվեց։ Հրդեհի կանչերի ժամանակ մեկ մեքենա չի գնում։ Ես ասել եմ, աղբարգղի հրդեհին կգնա մի մեքենա, բայց ընդհանրապես հրդեհի ազանգերի դեպքում երկու մեքենայից բագաժ չի գրում։ Պետք է կարողանանք այս ամառը անցկացնել անփորձանք։ Մենք լորյուն փորձանքել ենք ունեցել։ Անցյալ տարի մեզ դժվար չի պատահեց։ Հիմա մենք պետք է նաև դրա ուշադրել ենք, որպեսզի հենց այնպես առանց մտածել որևէ քայլ չանենք։ Մարտը գնում է հրդեհ հանգցնելու անզգուշ է։ Ես չեմ ուզում նորից հրդեհաշիժման, չգիտեմ, տեխնիկան բացադրել, ես դրա մասնագետը չեմ։ Դուք ավելի լավ գիտեք այդ բանը, եւ եթե չգիտեք ինչ-որ բան, հարցրեք մասնագետներին, ցես կբացադրեն, կասեն, որը որից հետո է։ Ուրեմն լրջորեն պետք է վերաբերվենք մեր ամեն ինչին։ Երևանի այգիներում հերթապահությունը վերսկսվելու է, նախարարը շեշտեց, որ այս պահի դրությամբ փրկարարական վարչություններում որևէ խնդիր չկա, որը կխանգարի աշխատանքների պատշաճ իրականացմանը։ Ուստի հանձնարարեց արեստավարժ եւ սրտացավ մոտեցում ցուցաբերել ցանկացած իրավիճակում։ Բարելիքի խնդիր չունեք, չեկել ունենալու։ Մենք այսօր ուրիշների գործը անում ենք, ուրիշ կարուսների գործերը։ Երբեք վարելիքի խնդիր չենք տնում իրենց առաջ, ասում ենք, չէ, մենք մեր վարելիքով կանենք, որովհետեւ մենք այդ հարցով խնդիր չունենք։ Արտակուստի հարցով խնդիր չունենք, չենք էլ ունենալու, հեսա շուտով էլի կլինի, բան կանենք։ Այդ պաշտպանիչ պարագաներով նորից էլի, եթե խնդիր լինի, անպայման զգուշացրեք, ասեք, փրկարար ծառայության տնօրենին ներկայացրեք, այս իշխանը չկա, այն իշխանը չկա։ Ուրեմն դուք այդ խնդիրները չունենալու, մնում է մնաք զուտ մարդկային վերաբերմունք եւ մարդկային գործոնը ստեղ, թե ոնց պետք է անեք, որ կազմակերպեք աշխատանքը լավ լինի։